Լուսանկարում Ռուսաստանի հայ համայնքի երեք շնաձկներն են՝ Սամվել Կարապետյանը, Արա Աբրահամյանը և Ռուբեն Վարդանյանը։ 1995-ից մինչ օրս հենց այս մարդիկ են պատասխանատու Ռուսաստանի հայ համայնքի համար, իսկ այդ համայնքը 2.5 միլիոն հայ է։ Իհարկե, ես չեմ կարող Արա Աբրահամյանին համեմատել Սամվելի ու Ռուբենի հետ, քանի որ Արան բացարձակապես անկիրթ և անմակարդակ մարդ է։ Այնուամենայնիվ երեքն էլ մոտավորապես նույնն են՝ մարդկանց կառավարման իրենց մեթոդներով և հարստացման եղանակներով։ Ամբողջ շքեղությամբ և ազնվական թվալու փորձով այս երեքն ամեն ինչի հասել են անօրինական գործարքների շնորհիվ և վերև բարձրանալու մոլուցքից իրենց ամբողջ կյանքը կցել են ուժով զիջող գործընկերների։ Սրանք են օվկիանոսի կանոնները, որպեսզի շնաձուկը մեծ լինի, նա պետք է փոքր ձկներին ուտի։ Ահա թե ինչու ես միշտ ծիծաղում եմ, երբ այս երեքը փորձում են իրենց սրբի տեղ դնել։ Յուրաքանչյուր ոք փորձում է խելք սովորեցնել Հայաստանին, բայց եկեք տեսնենք, թե ինչ է իրենից ներկայացնում Ռուսաստանի հայ համայնքը այս երեք շնաձկների կառավարման շնորհիվ։ Ռուսաստանի հայ համայնքն ապրում է Արա Աբրահամյանի, Սամվել Կարապետյանի և Ռուբեն Վարդանյանի փիլիսոփայությամբ և օրենքներով, և ահա թե ինչ է տեղի ունեցել նրանց օրոք։ Ռուսաստանի հայերի 95%-ը չգիտի Հայաստանի պատմությունը, և ոչ ոք նրանց սովորելու կոչ չի անում։ Մեր երեք շնաձկները ոչ մի քայլ չեն անում ի աջակցություն հայրենիքի պատմության ուսուցմանը։ Գրեթե ոչինչ չգիտեն Ռուսաստանի հայերը հայ գրողների և գրականության մասին։ Գուցե տարիքով ավելի մեծերը գիտեն, բայց երիտասարդությունը ցավոք ոչինչ կամ գրեթե ոչինչ չգիտի։ Ռուսաստանի հայերի 55%-ը չգիտի հայերեն գրել և կարդալ, 60%-ը չի կարողանում խոսել հայերեն կամ հազիվ հազ է խոսում։ 30 տարվա ընթացքում ոչ մի քայլ չի արվել օգնելու սովորել հայոց լեզուն։ Կիրակնորյա դպրոցներն ամբողջ Ռուսաստանում ընդգրկում են հայերի ոչ ավելի քան 0.5%-ը, այսինքն Ռուսաստանի հայերի 0.5%-ն է հաճախում այդ դպրոցները։ Հայ համայնքի այս երեք շնաձկները չկարողացան նույնիսկ մեկ հայկական հեռուստաալիք բացել ռուսախոս հայերի համար, քանի որ շատ մեծ ծախսեր նրանց համար 2 կոպեկ ծախսել հեռուստաալիքի վրա։ Հայտնի է, որ Ռուսաստանի բոլոր 85 շրջաններում կան հայկական համայնքներ։ Պատկերացրեք, որ 85-ից 38-ում համայնքապետերը քրեական հեղինակություններ և անգրագետ ավազակներ են, որոնք Մոսկվայում հայտնի շնաձկներին փայ են մուծվում։ 85 համայնքներից 13-ի ղեկավարները մարդասպանության և թմրանյութի վաճառքի համար բանտ են նստել։ Օրինակ, այդպիսի պատկերը Տուլայի համայնքում և այլ շրջաններում։ Քոչարյանի և Սերժի օրոք հայկական համայնքների մեծ մասը ենթարկվել է Ղարաբաղյան կլանին, մինչ օրս փող է հավաքում գործարարներից և փոխանցում Ղարաբաղյան մաֆիայի ավազակներին։ Օրինակ, Բակո Սահակյանը հայ համայնքի ղեկավար է նշանակել իր ընկերոջը, և այդ համայնքը մեռած համայնք է։ Հայ համայնքի ղեկավարներից մեկը նույնպես Ղարաբաղի մաֆիայից է, այդ իսկ պատճառով Ստավրոպոլի հայ համայնքը ամենաահավորներից մեկն է։ Սարսափելի իրավիճակ է Վլադիմիրի մարզում, որտեղ բոլոր գործարարները ենթարկվում են Կոլչուգինո քաղաքում տեղակայված Ղարաբաղյան մաֆիային։ 30 տարի Արա Աբրահամյանի, Սամվել Կարապետյանի և Ռուբեն Վարդանյանի օրոք բոլոր համայնքները զբաղվում են Արցախի անվան տակ օգնության գողությունով։ Այս գողությունը կազմակերպվում է խոշոր շնաձկների կողմից և դարձել է սովորական երևույթ։ 30 տարվա ընթացքում Ռուսաստանի հայ համայնքները և այս երեք օլիգարխները իրենց ուժերով չեն բացել նույնիսկ մեկ գործարան Արցախում։ Այս երեք մարդիկ շատ հեռու են Լևոն Հայրապետյանի առատաձեռնությունից։ Փաստացի դատարկ են հայկական եկեղեցիները, իսկ քահանաները թաղված են կասկածելի կրիմինալ գործարքների մեջ։ Ոչ մի կայք չեն ստեղծվել Արցախի մասին։ Արցախի զարգացման թեմայով ոչ մի համաժողով չեն անցկացրել։ Մեծ թվով հայ գործարարներ սպանվել են, հայերի 95%-ը սպանում և պատվիրում են հենց հայերը։ Արա Աբրահամյանի, Ռուբեն Վարդանյանի և Սամվել Կարապետյանի օրոք խոչընդոտ հանդիսացող հայերին հանձնում են ԱԴՑ և նրանց վրա գործ տալիս, որպեսզի հեռացվեն ճանապարհից։ Անցանկալի մարդկանց վերացնելը հայ համայնքների ղեկավարների ամենասիրելի ոճն է։ Այս երեքը անընդհատ քննադատում են Հայաստանի իշխանությանը և թուլացնում հայրենիքը։ Նրանք վախենում են կորցնել իրենց բիզնեսը Ռուսաստանում և միակ բանը, որը նրանց անհանգստացնում է, հարստությունն է։
ոչ թե հայրենիքը։ 2018-ին նրանք տեսան, որ հայ ժողովուրդն ընտրել է Նիկոլ Փաշինյանին, և ժողովրդի ընտրությունը հարգելու փոխարեն սկսեցին փորել Նիկոլ Փաշինյանի ոտքերի տակ։ Երեք մարդ, ում համար գրոշի արժեք չունի հասարակ ժողովրդի ընտրությունը։ Այլևս չեմ ուզում շարունակել, քանի որ իմ հետևորդները արդեն հասկացան, թե ինչ սարսափելի պատկեր է Ռուսաստանի հայ համայնքում։ Բայց հանուն արդարության պետք է ասեմ, որ այս երեքից միայն Սամվել Կարապետյանն է, որ Հայաստանում ներդրումներ է արել և աշխատատեղեր ստեղծել։ Այդպես դավայցի պոգավարիմ о том, какие отношения у армян и азербайджанцев в России. Ուրեմն հիշեցնեմ, թե ինչ հարաբերություններ ունեն հայերը ադրբեջանցիների և թուրքերի հետ Ռուսաստանում և Թուրքիայում։ Առաջին, տասնյակ հազարավոր հայեր ամբողջ Ռուսաստանում աշխատում են թուրքերի հետ շուկայում, միասին նստած են շուկայի ռեստորաններում և սրճարաններում, և թե են խմում նույն շարքում աշխատում են հարևանությամբ, միասին վարձակալում են կոնտեյներներ և պահեստներ։ Երկրորդ, ադրբեջանցիները վարձակալում են հայկական շուկայում իրենց տեղերը, իսկ հայերը ադրբեջանցիների։ Երրորդ, Մոսկվայի և մերձ Մոսկվայի հայերի 60%-ը իրենց հարսանիքներն անում են ադրբեջանական բանկետային համալիրներում՝ Paradise, Napoleon, Sokolia, Ahota, Zalataya Roshcha և այլն։ Միջոցառման ընթացքում հայերին սպասարկում են ադրբեջանցի մատուցողները, իսկ հայ մատուցողները, ովքեր ադրբեջանցիների մոտ են աշխատող, սպասարկում են ադրբեջանցիներին։ Շատ հաճախ հայերը մենեջերներ են աշխատում ադրբեջանական բանկետային համալիրում։ Օրինակ, Ցարսկայա Ախոտա ռեստորանում ծնունդով արցախցի է վաճառքի գծով մենեջեր, ով արդեն 24 տարի Արցախում չի եղել և բարեկամություն է անում ադրբեջանցիների հետ, բայց նստած համացանցում քննադատում է Փաշինյանին։ Նույնիսկ Արա Աբրահամյանն իր ծնունդը նշում էր Սաֆիրա համալիրում, որտեղ նրան սպասարկում էին ադրբեջանցի մատուցողները։ 4. Շատ հայեր ադրբեջանցիների հետ մտերիմ ընկերություն են անում և այցելում միմյանց։ 5. Ամեն տարի Ռուսաստանից 40-ից 55,000 հայ է մեկնում Անտալիա և Մարմարիս, մոտ 40,000 Ստամբուլ և Արևմտյան Հայաստան զբոսաշրջության։ Այդ հայերը կարող են ինչ-ինչ պատճառներ նշել, բայց նրանք գնում են Թուրքիա և մոտ 15 օր այնտեղ խմում են իրենց գինին, պարում իրենց երաժշտության տակ դիսկոտեկաներում և ուտում նրանց հացը։ Այսպիսով վերջին 20 տարիների ընթացքում Ռուսաստանի 2.5 միլիոն հայերից մոտ 1 միլիոնը եղել են Թուրքիայում և աջակցել են այդ երկրի տնտեսությանն իրենց ծախսերով։ 5. Պյատիգորսկի հայերն իրենց մթերային խանութներում հաճույքով վաճառում են ազերչայը և այլ ապրանքներ Ադրբեջանից, դրանով իսկ աջակցում են այդ երկրի տնտեսությանը։ 6. Ստավրոպոլի, Կրասնոդարի և Ռոստովի հայերը տարածիորեն աղոթում են Մամվել Փաշայանի նման երգիչների երաժշտության համար, ով հայկական միջոցառումների ժամանակ երգում է Մեյխան և Մուղամ, և ոչ մի հայ ՖԲ-ում ստատուսներ չի գրում, որ դա նորմալ չէ։ Ինչու Ստավրոպոլի հայերը ցեղ չեն լցնում իրենց հայերի վրա, որոնք երկրպագում են ադրբեջանական մշակույթին։ 7. Ռուսաստանի հայերի գրեթե 80%-ն իր խանութներում վաճառում է թուրքական տեքստիլ, սպասք և ցիտրուսային մրգեր։ Դա Թուրքիայի տնտեսության աջակցությունը չէ։ 8. Ռուսաստանի հայերը ամեն տարի ակտիվորեն անշարժ գույք են գնում Անտալիայում և Ստամբուլում։ 9. Շատ հայեր հենց Թուրքիա են գնում մազերի փոխպատվաստման համար, քանի որ այնտեղ դա էժան է։ 10. Ամեն տարի մեծաթիվ հայեր ընտրում են հենց Ստամբուլը որպես տարանցիկ թռիչքների քաղաք, դրանով իսկ աջակցում են նրանց օթային նավահանգիստը։ 11. Հայերի 70%-ը դիտել կամ դիտում է թուրքական Վիլիկալեպնի Վեք սերիալը, որտեղ վայելում են թուրքական անդերկադրային երաժշտությունն ու Օսմանյան կայսրության պատմությունը։ Իդեպ, ոչ ոքի չենք մեղադրում, քանի որ Ռուսաստանի հայ օլիգարխները, իդեմս Ռուբեն Վարդանյանի, Արա Աբրահամյանի ու Կամո Ավակումյանի, 34 տարվա ընթացքում չեն նկարահանել հայկական պատմական ոչ մի սերիալ, ուստի Ռուսաստանի հայերը ստիպված նայում են Սուլթան Սուլեյմանին։ Կարող եմ դեռ գրել տասնյակ կետեր, բայց չարժե, նույնիսկ այսքանը բավարար է կեղծավորության մակարդակը հասկանալու համար։ Իդեպ, ամեն տարի տասնյակ հազարավոր հայաստանցիներ իրենց հարազատների հարսանիքներին գնում են Ռուսաստան և նստում ադրբեջանական հարսանյաց համալիրներում, և ոչ մեկը դեռ ցուցադրաբար դուրս
չի եկել դահլիճից, հրաժարվելով ամբողջ երեկո ադրբեջանցի մատուցողների ձեռքից ուտեստներ ուտել։ Ինչու այդ դեպքում ձեր հարազատների դեմքին չեք թքի և չեք հեռանա դահլիճից դուրը շրխկացնելով, եթե այդպես ատում եք ադրբեջանցիներին։ Ես այս հոդվածը գրել եմ միայն այն բանի համար, որ կոչ անեմ կեղծավորություն չանել։ Շարունակեք փնտրել կայֆեր Անտալիայում և այնտեղ բնակարան գնել, բայց պետք չէ ձեզնից ամենասուրբ հայեր ձևացնեք և քննադատեք Հայաստանի իշխանություններին։ Նախքան ուրիշի աչքի մեջի փուշը քննադատելը, նախանեք ձեր աչքի գերանը։ Ինֆոպլատֆորմով Ցենտրի Օբյեկտիվը, Ռաման Բաղդասարյան.